Ինչ խղճող եք եկել ազգային ժողով։ Անցած տարի դուք ստով, կեղծիքով մոլորեցրել եք բոլոր պատգամավորներին եւ կալանքի եք տարել մեր գործընկեր Սարգսյան Արտուրին։ Սուտ փաստեր եք հրապարակել։ Ասել եք ինչ որ աստղիկներ կան, որ ագրիշկեքի անիվների տակ կա ծակեին, որը քրեական գործ է։ Հիմա դատնագրում չկա այդ փաստը։ Խոսում եք գյուլելու մասին։ Պարզվա որ սուտ է, կեղծիք է, չկա նման բան, լրիվ մանիպուլացվել է։ Բաղդատ Սրբազյանը մի քանի հարց ունի։ Առաջին, 25 թվականի հուլիսի 7-ին գլխավոր դատախազը խորհրդարանի ամբիոնից եւ ապա Հայաստանի հանրային հեռուստատեսությամբ ասել է, քննության մեջբերում շրջանակներում փորձաքննություններ իրականացում են, այդ թվում ձայնային համընկնումներ ստուգելու նպատակով։ Հարց. Արդյոք այդ այսպես կոչված գաղտնալսումները փորձաքննության ենթարկվել են թե ոչ, արդյոք կարող եք ասել դրանք մոնտաժված են թե ոչ, քարոզչական նպատակներով կեղծված են թե ոչ։ Երկրորդ, ինչպես եք վերաբերում այն հանգամանքին, որ մեղադրական եզրակացության մեջ եւ դրանից դուրս գտնվող այսպես կոչված գաղտնալսումների շուրջ 50%-ի մասով գրված է չի լսվում։ Չի լսվում, քանի որ որևէ մեկ կառույցի կողմից միջամտություն է եղել այն միտումնավոր ջնջելու, թե իսկապես չի լսվում։ Ինչին է վերաբերում հանրայդ 2 հոգու գյուլելու եւ 15 հոգու բան դնելու այդքան չարչարված արտահայտությունը, արդյոք այն առնչություն ունի ձեր բնութագրած ահաբեկչության հետ, որն այնքան մեծ սիրով եւ ջանասիրությամբ դարձրեցիք որպես այս գործի առանցքը, որի մասին առանց վարանելու հանրայինով խոսել է նաեւ ձեր վարչապետը։ Հուսամ այս անգամ, ինչպես նշեցիք, քաջություն կունենաք ուղիղ եւ հստակ պատասխանելու վերոնշյալ հարցերին եւ ինքներդ ձեզ կփորձեք ազատագրել կեղծիքի եւ ստի բեռնից։ Ամփոփեմ, եթե այս անգամ եւս հատուկ եւ ուղիղ բացատրություն չտրվի գլխավոր դատախազի հետո նաեւ քննչական կոմիտեի ղեկավարի կողմից, ապա վերստենք կհաստատենք, որ դուք պարզապես կեղծիք գործած ձեր պարտիչ հանցագործներ եք, որոնք պարզապես քաղաքական նպատակարարության եւ հրահանգավորման պատճառով 15 հոգու կյանքը պատիվն ու հեղինակություն եք ցանկացել վնասել, որն անշուշտ չի հաջողվել եւ չի հաջողվի։ Հայրենիքի կալանավոր Բաքրատ arczepiskopos Գալստանյան։ Իդեպ տեղեկացնեմ, որ Սրբազանի փաստաբանը միջնորդել է դատարանին որպես վկա, որ դուք եւս ներկայանաք դատարան։ Հուսում եմ, պարոն Մանուկյան, ձեր օրակարգը կարողացաք իրականացնել այսօր եւ ձեր բոլոր վիրավորանքները, որ ձեր հարցի անվան տակ թաքցրել եք, ինձ համար պարզ է նպատակը։ Դուք հիմա ուզում եք, որ ես մոտավորապես նույն ոճով պատասխանեմ ձեզ, օրինակ ոնց որ դուք եք ինձ վիրավորում, ես իջնեմ այդ մակարդակի սկսեմ վիրավորել ձեզ ու դառնա այն, ինչի մեջ երևի դուք շատ հմուտ եք։ Բայց ես այդպես բան չեմ արել ու չեմ անելու։ Մեղադրյալ Գալստանյանը իր հարցադրումները դատաքննության փուլում, եթե այդքան ուզում են, որ ապացույցները հետազոտվի, ուրեմն թող չխոչընդոտեն, անիմաստ միջնորդություններ չներկայացնեն դատարանին, թույլ տան, որ գործը սկսի դատաքննության փուլ անցնել եւ իրենք իր բոլոր հարցադրումները ներկայացնեն։